Ավելի քան 2 տասնամյակ հայ հասարակությունը ականատես է Տաշիր բարեգործական հիմնադրամի կատարած լայնածավալ աշխատանքներին, շնորհիվ դրանց արձանագրվել են դրական այնպիսի տեղաշարժեր, որոնց համար պետության հնարավորությունները բավարար չեն։ Կարապետյանների ընտանիքի ծրագրերում մեծ դեր ու նշանակություն է տրվել նաև քաղաքաշինության ոլորտին, որի պտուղները տեսանելի են կառուցված, վերակառուցված, հիմնանորոգված ու նորոգված բազմաթիվ շինություններում։ Գալով առողջապահության համակարգում գործող շենքշինություններին պետք է արձանագրել, որ դրանք ևս վթարային են և հաճախ նաև քանդման ենթակա վտանգավոր գործունեություն ծավալելու համար։ Ուղղակին պետության հնարավորությունների ոչ բավարար լինելով պայմանավորված առաջընթացը դանդաղում է։ Վանաձորի գործող ծննդատան վիճակը այս իմաստով վառ օրինակ է։ Այս դեպքում ևս խնդրի կողքով անտարբեր չանցավ Կարեն Կարապետյանը։ Հենց վերջինիս կողմից մեծ գումարների ներդրմամբ Լոռումարս կենտրոնը կունենա նոր ծննդատուն, ապահովված անհրաժեշտ գույքով ու բժշկական սարքավորումներով։ Հանրապետությունում ծննդատունը իր հնարավորություններով հավակնում է դառնալ բացառիկ և օրինակելի մոր և մանկան առողջության կենտրոն։ Բացի դա, պատգամավոր է մի շարք աջակցություններ է ցուցաբերել տարբեր առողջապահական հիմնարկների։ Ինչպես մյուս բոլոր ոլորտներում, քաղաքաշինության ոլորտում ևս Կարապետյանների ընտանիքի ներդրումները հատում են Հայաստանի սահմանը։ Արցախում կառուցված ժամանակակից բոլոր ստանդարտներին համապատասխան հիվանդանոցը այս իմաստով լավագույն օրինակներից մեկն է, որն իր արդյունավետությամբ ու օգտակարությամբ արդեն իր ուրույն տեղն է զբաղեցրել Արցախի առողջապահական համակարգում։ Պատերազմական իրավիճակում գտնվող պետության համար նման հիվանդանոցի առկայությունը օրակարգային խնդիր էր, որի լուծման համար Տաշիր հիմնադրամը չխնայեց ոչինչ։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը մշտապես ուշադրության կենտրոնում պահելով քաղաքաշինության ոլորտը նպատակ ունի առավել մատչելի և հարմարավետ դարձնել կյանքը հասարակության համար։ Գաղտնիք չէ, որ ԽՍՀՄ փլուզումից հետո հատկապես մարզերում ոլորտը կաղում է և ուրի զարգացման ու առաջընթացի կարիք։ Հաշվի առնելով փաստը, պատգամավորը ինչպես սեփական ներդրումներով, այնպես էլ միջնորդությամբ ու անձնական կապերի գործադրմամբ նպաստել է, որ լայնածավալ ճանապարհաշինական աշխատանքներ կատարվեն տասնյակ համայնքներում։ Կառուցված հարյուրավոր կիլոմետր երկարությամբ ճանապարհները համայնքների համար կենսական նշանակություն ունեն։ Այսօր նշված համայնքներում կարելի է ասել վերականգնվել է կապը աշխարհի հետ։ Կենսական արժեք ունեցող խմելու ջուրը վեր է ամեն ինչից, որի խողովակաշարերը Հայաստանի հարյուրավոր համայնքներում այլևս գործարկման ենթակա չեն, որոշներում էլ իսպառ բացակայում են։ 32-րդ ընտրատարածքի կրկին տասնյակ համայնքներում այս խնդիրը ևս լուծվել է։ Այս հարցում ևս, եթե կենարար հեղուկից զրկված բնակիչները սպասեին պետական ծրագրերի, ապա այսօր էլ ոչինչ փոխված չէր լինի։ Հարյուրավոր համայնքներ էլ զրկված են բնական գազից, օրեցօր զարգացող աշխարհում նման կենսական կարևորություն ունեցող երևույթների բացակայությունը գուցե զարմանալի է թվում շատերին, բայց առկա իրավիճակը ոչ թե զարմանք, այլ մտահոգություն պետք է առաջացնի։ Կարեն Կարապետյանի համոզմամբ օրեցօր դատարկվող հատկապես գյուղական համայնքներում պետք է ապահովվեն նվազագույն պայմաններ, ինչպիսին օրինակ Կապույտ վառելիքի առկայությունն է։ Ենթակառուցվածքների զարգացումը համայնքներում կարտնացնի վերջին հույսը, որ կարելի է և պետք է մնալ հայրենիքում արարել սեփական բնորանում։ Տարիներ շարունակ տարվող աշխատանքների շնորհիվ և պատգամավորի միջնորդությամբ ու հովանավորությամբ 32-րդ ընտրատարածքում զգալիորեն նվազել է չգազավիկացված համայնքների թիվը։ Այս ինչ որ կատարվել է, պարոն Կարապետյանի շնորհիվ կատարվել, իր օգնությամբ, իր միջամտությամբ։ Գալով քաղաքային համայնքներին, նախանրադառնանք նախադպրոցական ուսումնական հաստատություններին, որոնց մեծ մասը վթարային են կամ գործում են տնակային պայմաններում։ Կարեն Կարապետյանի համար կարևոր է հանգամանքը, թե ինչ պայմաններում է դաստիարակվում երեխան, որի հետ կապվում են մեր երկրի լավ ապագայի հույսերը։ Որքան վատն են պայմանները, այնքան թերի է հույսը, որ այդ ապագան ամուր ձեռքերում է։ Այս ամենից ելնելով, սկիզբ դրված մանկապարտեզների կառուցման լայնածավալ աշխատանքները բնավ իրենց դրական ազդեցությունը կունենան։ Տաշիր, Ստեփանավան, Ալավերդի, Սպիտակ և Իջևան քաղաքներում Կարապետյանների ընտանիքի կողմից կառուցվող մանկապարտեզները անշուշտ իրենց մեծ դերն ու նշանակությունը կունենան փոքրիկների դաստիարակության և հասարակության համար պիտանի մարդ դարձնելու գործում։ Այս ծրագրի իրականացման համար ներդրվել է ավելի քան $5 միլիոն։
իսկ Լոռու մարզի դպրոցներում բացի վերանորոգման բազմաթիվ ծրագրերը Լեռնահովիտ համայնքում նոր ժամանակակից ստանդարտներին համապատասխան դպրոց է կառուցվել։ Շրջկենտրոն Տաշիրի հրապարակի վերակառուցման համար ներդրվել է ավելի քան 100 միլիոն դրամ, եւս 100 միլիոն դրամ էլ նախատեսվում է հրապարակին հարակից այգու վերանորոգման համար։ Ոլորտում ոչ պակաս կարևոր էր գիտությունների ակադեմիայի շենքի եւ նիստերի դահլիճի վերանորոգումը, որի համար Կարապետյանի կողմից ներդրվել է շուրջ 1 միլիոն դոլար։ Վերջինիս համար մեծ նշանակություն ունեն աշխատանքային պայմանները, որ իրենց գործունեությունն են ծավալում մեր գիտնականները, որոնց համար ստեղծված պայմանները բնավ շարժիչ ուժ կհանդիսանան։ Այդ մարդիկ կրկես են նվիրում հանրապետությանը, լավ հասկանալով, որ այն բիզնեսի դաշտ չունի։ Կարապետյանների ընտանիքի մասին այսպես է ասել Հայաստանի կրկեսային գործիչների միության նախագահ պրոֆեսոր Սոս Պետրոսյանը, ով այսօր վստահեցնում է Տաշիր հիմնադրամի կողմից կառուցվող կրկեսի նոր շենքը 100 անգամ ավելի շքեղ է լինելու, այն հնարավորություն կունենա ընդունել 2000 հանդիսականի, իսկ նախկին անտանելի պայմանները կմնան անցյալում։ Քաղաքաշինության ոլորտում Կարապետյանների ընտանիքի ներդրումները այսքանը չեն։ Սրանք պարզապես օրինակներ են այն փաստի, թե որքան հոգատարություն կա հասարակության նկատմամբ։ Հնարավորությունների սահմաններում օգնել բնակչությանը, սատար կանգնելով պետությանը։ Սա ուղի է, որը ետևում է թողել բազմաթիվ հայրենանվեր գործեր և կշարունակվի այնքան ժամանակ, որքան կլինի դրանց կարիքն ու անհրաժեշտությունը։ Բացի նշված շենքշինությունների կառուցումն ու ենթակառուցվածքների արդիականացումը, Կարապետյանների կողմից մշտապես ուշադրության կենտրոնում են հայոց հավատքի տաճարները։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կարապետյան։